навіть зі зміни. Навіть багато чинить там було. Це усі кінотикація, коли ми мала банана. Порцінки ярвіць накали. Да, пошли дальше. Да, пошли дальше. Իստեսի դասի չաթի հանգուցալուծումը ո՞նց է տեսնում։ Ազգային ժողովը վստահ է, որ հիմնարկումները նորմալ գնով կընթանան, վարչապետ է կընտրվի։ Դասում խոհեմության ոչ կանեի, աստված չանի որևէ նոր միջադեպեր լինեն։ Մարդիկ իրենց իրավունքն են իրացնում, բայց կարծում եմ այն օրակարգը, որ ձևակերպել են, այս օրակարգ չէ, այս խնդիրները կարգավորված էին սահմանադրությամբ մեր օրենքներով։ Տեսնենք, մաղթենք, որ ամեն ինչ բարեհաջող ավարտվի։ Վարչապետին նոր աշխատանքում բարձր։ Երեկ կունենամ, կլսեք։ Սարուկյան խմբակցությունը թիվակի ազատ ռեժիմով և դա եղել է որոշում խմբակցության պաշտոնական, այսքան ուրիշ հարցեր։ Իսկ մենք կտեսնենք, հիմա ես ելույթ ունենամ խմբակցության համար այսօր և մեր դիտորոշում։ Արում ես ինչ կասում եք, տեսնեք Նիկոլին Ջիլյանը, որ նոր քվեարկեիք։ Գաք Ծառուկյանը գալ է։ Նորմալ եմ ասել, նորմալ իմ էք սովորաբար որ ճանապարհով գնացել, այդ ճանապարհով եմ եկել, միշտ եկել մայր նորմալ։ Իսկ հանգուցալուծումը ո՞նց եք տեսնում հավաքների, չէ հավաքների մասին է խոսքը։ Երեն բելի հա բայց բանկում մոտի 17 եթերի ռեալո ժողովի նախագահը ունենք մոտի 17 մա ապրելի ներողություն հետ կան էլի Հողոցները պակ են, դրող հողոցները պակ են, դրող հողոցները պակ են, ոնց ես ասետ մարունակսը։ Ոտով, մաշտով։ Շալարարով պակված չեր, ձեր ճանապարը։ Չեր, մաշտով մեր մաշտեք են կարանք է։ Դուք չէ, ձեր խմբակցությունը, պարոն Բագրատյան։ Այսինքն դուք դեմ եք քվեարկելու։